Miernuim Christosne, Ayo Miernuim Christosne. Sagain Miernuim Havatkne. Voch, Gnav Yev Yerpek, Miernuim Havatkche. Եվ եթե միևնույն հավատքը չէ, ուրեմն մենք հաղորդակցություն չունենք իրենց հետ։ Եվ առօր համար շատ վտանգավոր է, որ մեր եկեղեցու զավակները նույնիսկ լսելու նպատակով երթան և ներկա գտնվին իրեն ժողովարաններու մեջ։ Ինչու՞։ Քանի որ ժողովարաններու մեջ շատ բնականաբար պիտի խոսվի Սուրբ Գիրքի մասին։ Այնտեղ հարցը չունին, բայց հարցը ինքնին ոչ թե Սուրբ Գիրքի մեջն է, այլ թե իրենք ինչպես կհասկնան այս հարցերը։ Եվ բնականաբար այնտեղ նաև պիտի խոսվի ավանդություններու մասին, որոնց կմերժեն։ Այնտեղ նաև պիտի խոսվի Սուրբերու բարեխոսության մասին, որու մասին պիտի ասեն, որ չկա, որովհետև ովքեր որ այս աշխարհին հերացան, ոչ մեկ բարեխոսություն չկա, աստվածածնա բարեխոսություն չկա եւ այլն։ Այնպես որ ես պիտի նախընտրեմ և պիտի թերատրեմ մեր բոլոր ունգնդիրներում և մեր ժողովրդի բոլոր զավակներում, որ ովևէ մեկ ձևով չփորձեն առնչություն ունենալ բողոքական եկեղեցվո հետ, կամ այս եկեղեցվո գոչված ովևէ մեկ ճյուղավորումներու հետ, որովհետև ինչպես ասի, շատեր են, բազմաթիվ են այդ ճյուղավորումները և ամեն մեկ ունի իր անձնական տեսակերպը, իր անձնական մտածելակերպը։